2018 թվականին ամբողջ համացանցը քննարկում էր Մարինկա Խաչատրյանի և նրա սիրելի Հրաչ Թարոյանի նշանադրությունը։ Հեքիաթային առաջարկությունը տեղի ունեցավ դերասանուհու ծննդյան օրը։ Մարինկան ակտիվ հրապարակումներ էր անում սիրելի հետ, նշելով, որ շատ երջանիկ է, սակայն այս սիրո պատմությունը կարճ տևեց։ Բաժանման պատճառների մասին դերասանուհին չի հայտնել, իսկ ըստ համացանցում տարածված նյութերի բաժանման նախաձեռնողը Հրաչն է եղել, ով չի համակերպվել դերասանուհու ակտիվ առօրյային։ Այս պատմությունը արդեն անցյալում է երկուսի համար էլ, ու չնայած նրան, որ հանրությունը շատ էր սիրել այս զույգին ու հավատում էր, որ մի օր նրան կհաշտվեն, արդեն այսօր հստակ է, որ նրանց կապող ոչինչ այլևս չի կարող լինել։ Բանն այն է, որ Հրաչը 3 ինստագրամյան իրեջում հայտնել է, որ նոր սիրելի ունի, ում անակնկալ ամուսնության առաջարկություն է արել։ Հրաչի սիրելին ընդունել է առաջարկությունը։